Հրատապլուր դիտեք մինչև վերջ, այն որ խոսակցություններ կային նրա մասին, թե ինչ-որ կապեր կա Ալիևի կնոջ և Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի միջև, դա բոլորին հայտնի էր, բայց այն որ կապեր կա Ալիևի կնոջ և Չեչնայի նախագահ Կադիրովի միջև, սա արդեն նորություն էր բոլորիս համար։ Ինչ է մեր իբանը մտածում է, թե կարող է Կադիրովի զայրույթը թուրքական երկու երկրների նկատմամբ մեղմացնել կամ վերացնել Կադիրովի հետ ինչ-որ կապեր ստեղծելու։ Այս առիթով մեր իբանը սխալվում է, և այսպես Չեչնայում տեղի է ունեցել Կադիրովի և մեր իբան Ալիևայի հանդիպումը։ Նա որպես Ադրբեջանի փոխնախագահ է գնացել հանդիպման, և ադրբեջանական ընդդիմադիր լրատվականները հաղորդում են, որ ինչու Ալիևը չի գնացել և իր կնոջն է ուղարկել այն էլ Կադիրովի հետ հանդիպման, հիմնականում նրա կինը գնում էր հանդիպումների միայն Պուտինի, Լուկաշենկոյի և եվրոպական երկրների փոխնախագահների և այլ պաշտոնյաների հետ հանդիպման, իսկ Կադիրովը այնպիսի անձնավորություն է, որը սովոր չէ նման հանդիպումների, և Կադիրովի հետ հանդիպման այս դեպքում պետք է անպայման գնար Ալիևը։ Ալիևը ինչու չի գնացել, որովհետև հարցը նա չէր կարողանալ լուծել, և Կադիրովը բավականին երկար ժամանակ է միշտ քննադատում է Թուրքիայի նախագահ Էրդողանին և իհարկե Ադրբեջանի նախագահությանը իշխանություններին, որ նրանք սխալ քաղաքականություն են վարում, թուրքական աշխարհի անունն են վարկաբեկում տարբեր կեղտոտ հանցագործություններ իրականացնելով։ Սա կոնկրետ ապտակ էր ու դաս Ալիևի իշխանությանը, որ գտնվեցին մարդիկ, ովքեր որ պատրաստ են վերջ տալ այդ լկտիությանը։ Կադիրովը նաև Էրդողանին քննադատում է նրա համար, որ Էրդողանը դավաճանել է Ռուսաստանի Դաշնությանը և ռուսների հետ պայմանավորվածությունները ձեռք բերում ու վազում է ամերիկացների մոտ այդ պայմանավորվածությունների մասին պատմելու ու ամերիկացներից նոր հանձնարարականներ ստանալու, որոնք ինքը անելու է ընդդեմ Ռուսաստանի Դաշնության։ Նա մեղադրում է Էրդողանին, որ Էրդողանը աջակցում է Ուկրաինային և Ղրիմ համարում է ուկրաինական, այլ ոչ թե ռուսական և Ռուսաստանի Դաշնության դեմ, մոռանալով այն, որ գոյություն ունի ռուս-թուրքական պայմանավորվածություններ, որոնք պետք է պահել, որը վերաբերվում է տնտեսությանը, և եթե լինի Ղրիմում ռազմական գործողություն, ապա առաջին արկերը Ռուսաստանը ուղղելու է դեպի Թուրքիա, որը որպես ՆԱՏՕ-ի երկրորդ բանակ աջակցություն է ցուցաբերելու Ուկրաինային այս պատերազմում, այնպես որ Թուրքիան է միայն կորցնողը, Ռուսաստանի Դաշնությանը այդքան էլ չի հուզում 1-2 ավել երկիր այդ պատերազմում վերացնելը, չնայած նրան, որ Թուրքիան համարվում է ՆԱՏՕ-ի երկրորդ բանակը, Թուրքիան այդքան կշիռ չունի, որ ռուսական բանակի դեմ գործողություններ անի Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների ժամանակ։ Իհարկե ապացուցվել էր հակառակը, որ ռուսներն են անպիտանը և թուրքական բանակն ու զենքերն են Ղարաբաղում արքայություն և որոշող դեր խաղում, հետո իհարկե պարզվեց, որ ռուսներն իշկապ ունեն, հայերը գնել են ռուսական անպիտան զենք և ռուսական բանակն էլ չի կռվել ադրբեջանական և թուրքական բանակի դեմ Լեռնային Ղարաբաղում։ Պատերազմի ամբողջ պատասխանատվությունը գծված է հայկական կողմի վրա, երևի այսպիսի վարկագծի համար էլ հենց Եվրոպան է Ադրբեջանին ֆինանսավորում, որովհետև Եվրոպան այլևս կորցնում է իր մարդու իրավունքների պաշտպան լինելու կարևորությունը։ Հայաստանի հանդեպ վարած ռուսական քաղաքականությունը անգամ քննադատում են ռուս հայտնի պաշտոնյաները։ Ռուսական եթերներում ամեն օր քննարկվում է Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա, Ուկրաինա այս հարցերը, և ակտիվորեն քննարկման ընթացքում նաև հրավիրվում են հյուրեր, որոնք ներկայացնում են տարբեր կողմերին ու հնչեցվում է հակառակ կարծիքներ։ Մեր սխալը այն է, որ մենք Հայաստանին մինչև 2020 թվականը չզինեցինք, և շանս կար նաև 2020 թվականի պատերազմի ժամանակ օգնել Հայաստանին, բայց մենք դա չարեցինք, և ֆիզիկական առումով Հայաստանին դրդեցինք պարտության։ Այսպիսի կարծիքներ կա նաև ռուսական կողմի մոտ, Ռուսաստանի իշխանություններին, իրենց ընդդիմությունը, և ոչ միայն ընդդիմությունը, այլ սովորական մարդիկ, ովքեր քաղաքագետեր են, մեղադրում են Հայաստանին դավաճանելու մեջ։
Իհարկե նաև պետք չէ Հայաստանը իրեն դավաճանված զգա, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը պարտավոր չէ եւ Ռուսաստանի Դաշնությունը դա Ամերիկան չէ, իսկ Ամերիկան, այո, օգնում է իր դաշնակիցներին եւ իրեն դավաճան կզգա Ամերիկան, եթե օրինակ չօգնի դաշնակից պետություններին, բայց Ռուսաստանը հակառակն է, ինքը իրեն դավաճան կզգա, եթե ինքը օգներ Հայաստանին ընդդեմ Ադրբեջանի կամ ընդդեմ Թուրքիայի գործողության համար եւ կապ չունի որ կա հայ-ռուսական բարեկամություն, սա ընդհանրապես իրենց համար ոչինչ չէ եւ իրենք նույն զենքը վաճառում են Ադրբեջանին, շատ լավ իմանալով որ այդ զենքի հրթիռները թափվելու են Հայաստանի հողի վրա եւ նաեւ այդտեղ կան ռուսական զորքեր եւ այդ զենքերը խփելու են նաեւ ռուսական զորքերին եւ ամենազարմանալուն մենք պետքա շեշտենք հետ 20 թվականի պատերազմի ժամանակ Ադրբեջանը խփեց ռուսական ուղաթիր, խփեց ռուսական ուղաթիրը Ռուսաստանի Դաշնությունից գնված զենքերով եւ պատկերացրեք արդեն ռուսի վարած քաղաքականություն ինքը սեփական զենքով իրեն է սպանում, միայն թե փող աշխատի, միայն թե հարաբերությունները լավ լինի Ադրբեջանի հետ, այլով մնաց Հայաստանի համար ինքը թուրքերի ու ադրբեջանցիների հետ ինչ որ հարաբերություններ փչացնի եւ այլն։ Իհարկե, այդպիսի բան Ռուսաստանի Դաշնությունը երբեք չի անի, որովհետև ինքը ունի առևտուր եւ ինքը մտածում է իր առևտրի մասին, այլ ոչ թե Հայաստանի հետ հարաբերությունների, հայ-ռուսական բարեկամության, սրանք սուտ բաներ են։ Ռուսական եթերում ռուսները անգամ իրենց վատ են զգում Ռուսաստանի իշխանությունների փոխարեն։ Ադրբեջանցները հպարտանում են, որ նման պատերազմ են հաղթել եւ իրենք շեշտում են հետեւյալը, որ իրենք հաղթել են նաեւ Ռուսաստանին ու ՀԱՊԿ-ին։ Իրենք պնդում են, որ Ռուսաստանը ներգրաված է եղել Լեռնային Ղարաբաղի պատերազմին, բայց ինչու են իրենք սա ասում, իրենք լավ գիտեն, որ Ռուսաստանը ընդհանրապես ներգրաված չի եղել, բայց իրենք ասում են լավ, ներգրաված չի եղել բա ռուսական ուղաթիռը ինչ գործ ուներ պատերազմի ժամանակ երկնքում, որ ադրբեջանցներն էլ խփել են։ Իրենք ուզում են ցույց տալ, որ Ռուսաստանը մասնակցել է պատերազմին, որ հետագայում նաև ասեն Ռուսաստանը կար, բայց ինչու՞ չպետքա լիներ օրինակ Թուրքիան։ Եվ իրենք ուզում են ոչնչացնել այն կարծրատիպը, որ Թուրքիան պետք է պատասխան տա Լեռնային Ղարաբաղում հայերի դեմ գործած հանցագործությունների համար։ Ռուսական եթերում ադրբեջանցիները եւ ռուսները սկսեցին մեծ բախում։ Ադրբեջանը մեղադրեց Ռուսաստանին, Ռուսաստանը մեղադրեց Ադրբեջանին պատերազմական հանցագործություն իրականացնելու համար եւ այդ մեծ բախումը դարձավ ծեծկրտուկ ու ադրբեջանա-ռուսական ջարդ էր ընթանում եթերում, ընդհանուր առմամբ երկուսն էլ ճիշտ դուրս եկան, Ադրբեջանը պնդում էր, որ Ռուսաստանը